Պարոն Խևոնդյան, Արցախում պատերազմը շարունակվում է, տարաբնույթ մեսիջները հատկապես արտաքին աշխարհից չեն դադարում, երեկ էլ Վլադիմիր Պուտինը և Էրդողանն են հեռախոսազրույց ունեցել Արցախի հարցով, ինչ է փոխվում արտաքին դերակատարների մասով և արդյոք ինչ-որ բան փոխվում է ու այս հեռախոսազրույցները, այս խոսակցությունները ինչ-որ բանի մասին են վկայում։ Ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ Մինսկի խմբի ֆորմատը իհարկե իրավական առումով չի փոխվում, բայց Թուրքիայի ներգրավվածությունը, ինչպես նաև ինչպես հատկապես իրենք նշեցին սկզբում Թուրքիան եւ Ադրբեջանը, կարծես թե որոշակի միսու արյուն է ստանում, այն իմաստով, որ ռեգիոնում իրավիճակը առաջնահերթ քննարկում են Թուրքիայի հետ, որովհետեւ ինքը փաստացիորեն Ադրբեջանի տեսքով եւ անկայունության արտահանման տեսքով ինքը ռեգիոնում այսպես բնավորվել է, հա, ինքը դարձել է ռեգիոնալ խաղացող, ինքը միշտ է եղել ռեգիոնալ, բայց ռեգիոնի ներսի գործերին ինքը միշտ դիստանցավորված էր մտնում։ Հիմա կարծես թե մտել է լիարժեք ռեգիոն եւ հաշվի առնելով, որ ռեգիոնը մեծ հաշվով կռվախնձոր է եղել ավանդաբար Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի միջև պատմականորեն, այսօրվա դրությամբ Իրանը առավել դիստանցավորված է եւ զգուշ, որովհետեւ հասկանում է հետևանքները մոտավորապես ինչ կարող են լինել իր համար, իսկ Թուրքիան հակառակը շատ ավելի ագրեսիվ է եւ հավակնոտ է, եւ թուրքերը իզուր չի, որ առաջարկեցին Ռուսաստանին, որ ռեգիոնալ պրոցեսները իրանք դեմարդեմ քննարկեն առանց երրորդ արտարեգիոնալ ուժերի ներգրավվածության, շահերի եւ այլն։ Ռուսները շատ զգուշավոր են խաղում այս պրոցեսում, որովհետև իրենց մոտ մի քանի էլեմենտներ կա։ Նախ այդ անկայունության արտահանման խնդիր կա, որ որոշակի լարվածություն է ստեղծում Ռուսաստանի համար։ Մյուս կողմից մեծ հաշվով այս ամեն ինչը քաղաքական առևտուր է, որովհետև իրանք ընդհանրապես ռուսական քաղաքականությունը բալանսի ապահովման քաղաքականություն է։ Գաղտնիք չի, որ ռուսները չեն ուզում երբեք ընտրություն կատարել մեր կամ Ադրբեջանի օգտին, նրանք փորձում են ռեգիոնը որոշակի իրենց համար ընկալել, իրենց շահերի համար ընկալելի բարից հետ ապահովել։ Հիմա իրավիճակը փոխվել է Թուրքիայի մուտքով, պետք է նոր կայունություն ապահովել, թե ոնց այդ կայունությունը կապահովի, ինչի շուրջ նրանք կգնան առևտրի եւ ինչի շուրջ այդ առևտուրը որոշակի արդյունք կտա։ Ցույց կտա մոտակա ժամանակը։ Արցախի շուրջ պրոցեսը միայն Արցախի խնդրով չի իհարկե, ռեգիոնալ բալանսի խնդրի ապահովման պրոցես է այսօր գնում։ Ռեգիոնալ բալանսի ապահովման այս թեզը ավելի շատ մի քիչ բացելով, պաստորեն, ուզենք թե չուզենք, պետք է հաշվի նստենք այդ հանգամանքի հետ, որ տարածաշրջանում կան խաղացողներ եւ այդ խաղացողների դերակատարությունը մեզ համար ինչ-որ լակմուսային պետք է լինի, հետեւաբար որը պետք է լինի քայլերի մեր հաջորդականությունը։ Ընդհանուր առմամբ Թուրքիան միշտ ռեգիոնալ խաղացող է եղել, չմոռանանք, թե Հայաստանի արտաքին սահմանների պաշտպանությունը որ երկիր է եւ ումից է ապահովում, այսինքն այստեղ հետարքիր բան է ստացվում եւ մենք նախին խորհրդային սահմանից դուրս գտնվող պետության հետ այսպես սահման ունենք, որը ապահովում են ռուսները, որի անվտանգությունը ապահովում է հայ-ռուսական զորամիավորումը, Թուրքիան մտնում է ռեգիոն։ Այսինքն այդ շրջանակում ինչպես ապահովելու այդ անվտանգության շեմը, ես չեմ կարծում, որ Հայաստանի որևէ ղեկավար շրջանակ, թե նախկին, թե ներկա, որևէ ինչ-որ կասկածներ է ունեցել Թուրքիայի դերակատարման մասով, հստակ միշտ էլ հասկացել են թուրքական գործոնի ազդեցությունը, ուղղակի կախված նրանից, թե Թուրքիայում ով է եղել իշխանության, այդ ազդեցության չափաբաժինը եղել այս կամ այն կերպ կառավարելի, ընկալելի։ Եվ այդ չափաբաժնին հակադարձել, այսինքն դիմագրավել է թուրքական, թե նաև հոգեբանական էքսպանսիային, միշտ արվել է ռուսական կողմի ներգրավվածության աստիճանով։ Հիմա ռուսներն ու թուրքերը որոշակի քաղաքական առևտրի մեջ են։ Իդեպ, երբ ես ասում քաղաքական առևտուր, դա մեծ պետությունների ազգային շահերին բնորոշ է, այսինքն այս դիտարկումները պետք չի որևէ կերպ էմոցիոնալ ընկալել, որը շատ տարածված է մեր հայ հասարակության մեջ։ Մենք պետք է հասկանանք, որ կա Թուրքիա, որը մշտական էգզիստենցիալ սպառնալիքի աղբյուր է մեր համար, հա։ Հիմա Թուրքիան աշխատում է Ադրբեջանի միջոցով։ Ադրբեջանը նույնպես հզոր երկիր է, որքան էլ ադրբեջանական ադրբեջանի ռեսուրսների կամ ադրբեջան պետության ընկալումը մեզանում հաճախ խեղվում է, հա։ Եվ մենք պետք է հասկանանք, որքանով մենք կարողանում ենք մեր ներուժի շրջանակում տեղավորվել այս պրոցեսների մեջ։ Մենք իհարկե դիվանագիտության տեսանկյունից պետք է հաշվի առնենք նոր խաղի վիճակը եւ ըստ դրա կարողանանք ձևակերպել մեր այսպես առավելապաշտական եւ նվազագույն շահերի շեմերը եւ դրանք համադրել իրական մեր ներուժի հետ, որովհետեւ եթե մենք շահերը բարձրենք գնահատում, այսպես բարձր շեմով ենք ֆիքսում, բայց մեր ներուժը չի ապահովում,
դա խնդիրներ է ստեղծում ընդհանուր առմամբ, և պետք է հասկանանք, թե մենք մեր գործընկերների հետ ոնց ենք աշխատելու, որովհետև եթե մեր ներուժը չի բավարարում, մենք փորձում ենք ներուժի այլ աղբյուրներ գտնել։ Արդյոք մենք կարողանանք, կամ արդյոք մենք բավարար տեղ թողել ենք մեր գործընկերների հետ արդյունավետ կամ ոչ այդքան արդյունավետ հարաբերությունների ներքո, որ դիմենք և ստանանք համարժեք ինչ-որ միջոցներ։ Մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ մեր դիմելու շեմը կապված է նրանից, թե այդ ուժերը, Ռուսաստանը, Թուրքիան կամ այլ խաղացողներ, իրար հետ ինչ շահերի բալանսի կարող են գալ, հա, այսինքն այստեղ բազմամակարդակ պրոցես է, և մենք պետք է այդքան բանը հասկանանք, ու այստեղ մի քանի էլեմենտ կա, որ պետք է հաշվի առնել, պոպուլիզմը շատ վտանգավոր բան է այս իրավիճակում, ինքը կարող է շատ վատ էֆեկտ ունենա, իրատեսականությունից կտրվելը շատ վտանգավոր է, դիլետանտիզմը և պահիտակ որոշումների ընդունումը շատ վտանգավոր է, այսինքն մենք պետք է ունենք սառը գլխով, բայց կամքով և խելամիտ ինչ-որ որոշումների կայացման ճանապարհով հասնենք այս պրոցեսներին, պրոցեսներում մեր շահերի որոշակի ապահովման։ Ենթադրելի է, որ դիվանագիտական և քաղաքական որոշումները պետք է հաջորդեն ռազմադաշտում, մարտադաշտում տեղի ունեցած փոփոխությունների, դիրքավորումների տրամաբանության ներքո։ Շատ մոտավոր այս պահին երբ ուսումնասիրենք, վերլուծենք մարտադաշտի ռազմավարական գործողությունները, ինչ են թույլ տալիս, որպեսզի կարողանանք արձանագրել դիվանագիտական կամ քաղաքական հարթակում։ Իհարկե, դրանք այդ երկու պրոցեսները իրար հետ պատճառ հետևանքային կապի մեջ են, բայց մեզանում նաև դրանք զուգահեռ գնացող պրոցեսներ են, այսինքն ակնհայտ էր սկզբից, որ ռազմադաշտում կապված դիրքային փոփոխություններից կամ ով կհաղթի, այդ հաղթանակը իհարկե ճակերտների մեջ պետք է ասել, որովհետև այստեղ ավելի ճիշտ է նպատակ, այսինքն ով կհասնի իր նպատակին, իր առջև դրած խնդիրը կլուծի, իր դիրքային առավելությունը ավելի մեծ կլինի, հետևաբար բանակցություններում ինքը միգուցե կարողանա կապիտալիզացնել, բայց միշտ չի, որ այդպես ստացվում, այսինքն դու կարող ես ռազմադաշտում այսպես հաղթել, բայց դա չկարողանալ քաղաքական առումով անցկացնել, որովհետև ինչ որ շահերի խմբերի դա չի համապատասխանում, շահերի խմբերի ընկալման չի համապատասխանում։ Պրոցեսները եղել են թե զուգահեռ, թե պատճառ հետևանքային կապով։ Ակնհայտ է, որ բոլորը ինչ-որ մի փուլում սպասում էին տեսնել ռազմաճակատում ինչ իրավիճակ է, ով ձեռբերումներ ունի, ով կորուստներ ունի և ինչպիսին են այդ կորուստները, որովհետև այդ կորուստներն ու ձեռբերումները իրենք ինչպես արտաքին քաղաքական էֆեկտ ունեն, այնպես էլ ներքաղաքական էֆեկտ ունեն, հա։ Թուրքիան Ադրբեջանը մտել ոչ միայն արտաքին քաղաքական էլեմենտի մասով, այլ Թուրքիան հավանաբար Ադրբեջանում կդիրքավորվի ներքաղաքական էլեմենտի մասով էլ, հա։ Մեր պարագայում մի քիչ իրավիճակը դեռևս անհասկանալի և անորոշ է, որովհետև այնուամենայնիվ, ինչ ես վարչապետը երեկ նշեց, ունենք որոշակի խնդիրներ, կորուստներ և այլն, դա որոշակի իհարկե էֆեկտներ կունենա, տարաբնույթ էֆեկտներ կունենա, բայց այս պահին զսպվածությունը այս հարցում, հատկապես ներքաղաքական հարցում, դա միակ և ընկալելի բանաձևը պետք է լինի։ Մյուս կողմից իշխանությունը ինքը կոնսոլիդացիոն հարթակներ պետք է ստեղծի, որովհետև եթե մենք ֆիքսում ենք, որ պատերազմը հայրենական է, ապա այդ հայրենական պատերազմի պատասխանատվությունն էլ պետք է լինի նաև հայրենական և ոչ ճամբարային կամ տարաբնույթ ինչ-որ խնդրահարույց տեքստեր, արտահայտություններ անելով։ Մենք ունենք իրավիճակ, որտեղ բավական ոչ այդքան մրցունակ իրավիճակում ենք հայտնվել, հա, դա պետք է գիտակցենք, ենթադրում եմ, որ արդեն գիրկի սթափ ուղեղով քայլեր ձեռնարկենք։ Խոսելով Լավրովի երեկվա հայտարարության մասին, որտեղ նա նորից նշում է հայտնի 5 շրջանների, այնուհետ 2 շրջանների մասին, խոսակցությունը պատահական Երևան եկավ, թե ինչ-որ տրամաբանություն սրան կհաջորդի, ինչ եք կարծում։ Նախ, այսպես կոչված Լավրովյան պլանը նոր չէր, ուզում եմ մի բան հստակեցնել, հատկապես այն տիրաժավորվող տարաբնույթ թեմաների ներքո, թե ով ում ինչ առաջարկել եւ այլն եւ այլն։ Հայաստանի բոլոր նախագահներին գրեթե ամեն ինչ առաջարկել է, բոլոր հնարավոր տիպի մոդիֆիկացիաները պլանների, առաջարկների, քննարկման նյութերի, այսինքն հանրային ընկալման սրությունը նրանում է, օրինակ լավ չեմ պատկերացնում մադրիդյան սկզբունքները ինչ են, հա։ Հայաստանի շատ տարբեր ղեկավարներ, շատ տարբեր տիպի առաջարկներից շատ խիստ կամ պակաս խիստ կերպով հրաժարվել են, մերժել են, հա։ Ամիսներ առաջ տեսակոնֆերանսի ժամանակ, եթե հիշում եք, Լավրովը նշեց, որ կա փուլային տարբերակ առաջարկի տեսքով, չէ՞։ Կարծեմ հայկական կողմը մերժեց, որ այդպիսի օրակարգ կա։ Կարծես երեկ հայկական կողմը հաստատեց, որ այդպիսի օրակարգ կա։ Այսինքն այսպիսի հայտարարությունները կասկածի իրավիճակ են ստեղծում, որը շատ վատ է, ներքաղաքական պետության ներսում կասկածի իրավիճակ են ստեղծում, դա չի օգտին կոնսոլիդացիայի։
պլանը միշտ եղել է, որպեսզի ռուսները եւ ընդհանրապես ռեգիոնում խաղացողների մի մասը բացի Թուրքիայից ցանկանում են, որ այստեղ կայունություն լինի, այսինքն անկալելի վիճակ լինի ի նաեւ իրենց շահերի ապահովման տեսանկյունից, որտեղ անկայունության պարագայում դու անընդհատ պետք է լարվածություն ունես, ոնց ես կարողանալ քո երկրի շահերը այս ռեգիոնում ապահովես, հա։ Հիմա իրանց անհրաժեշտը որպեսզի պատերազմ չլինի, կամ այնպեսի պատերազմ լինի, որը կառավարելի պատերազմ լինի, այսինքն կառավարելի պատերազմ, որպեսզի ոչ հաղթողներ լինեն, ոչ պարտվողներ լինեն, բոլորը կամ հաղթեն, կամ բոլորը պարտվեն, հա, այդպիսի իրավիճակներ էլ ալինի։ Հիմա Լավրովյան պլանը դա այն հանրայնացումն է խնդրի, որ գիտեք, էս է ուղին, հա, եթե դուք նպատակահարմար գտնում եք այս տարբերակին դրական արձագանքել, ապա խնդիր չկա, կարող է իրավիճակը այս առումով փոխվել, գաղտնիք չի, որ Ադրբեջանը այս առաջարկին միշտ դրական է վերաբերվել, բայց պետք է արձանագրել, որ այս առաջարկը առվոչինչ, այսինքն տարածքների փոխանակում խաղաղության դիմաց, դա պարտվողական առաջարկ է, մենք կարող ենք հրաժարվել դրանից, ես չգիտեմ մենք հրաժարվել ենք թե չէ, բայց այն ենթադրությունները եւ վարչապետի այն տեքստը, որ հնչեցվեց, ենթադրում են, որ մենք հրաժարվել ենք, ուրեմն մենք նաեւ պետք է պատրաստ լինենք ռազմաճակատում որոշակի փոփոխությունների։ Մի կարևոր հանգամանք պետք է ֆիքսել, կողմերը այն հայտարարությունները, որոնք անում են, ու բոլորին թվում է, որ այդ կողմը մեզ վատ առաջարկ կանում, միգուցե այդ կողմը ինչ որ իրավիճակում տարբեր այլ ոլորտներում ռազմատեխնիկական եւ այլն անելով այդ առաջարկը ռազմատեխնիկական ոլորտում մեզ սկսում է օգնել, որևէ մեկին, նու Ռուսաստանի դեպքում կոնկրետ կարող եմ ասել, կամ գործընկերների, Մինսկի խմբի գործընկերների պարագայում, որը մեկը չի ուզում, որ ոչ Հայաստանը պարտվի, ոչ էլ հաղթի, ինչպես նաև Ադրբեջանը չպարտվի եւ չհաղթի, բոլորին պետք է որոշակի կանխատեսելի կայունություն ապահովել։ Առաջարկներից է նաև խաղապահների մասով խոսակցությունը, թե ռուսական կողմի, թե թուրքյան է խոսում, եւ տարբեր տարաբնույթ, եւ այս խոսակցություններն էլ նոր չեն, գիտենք քանի տարի վեր կա, վերջո ընդունելի, չընդունելի, կամ որն է առհասարակ խաղապահների ձեր մեկնաբանությունը։ Ընդհանուր առմամբ խաղապահների թեման բավական ռիսկային է, որովհետև եթե մենք հետազոտում ենք խաղապահների պատմությունը, կոնֆլիկտային զոնաներում նրանց տեղակայման պատմությունը, ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ խաղապահները խնդիր չեն լուծում, իրենք սառեցնում եւ կոնսերվացնում են խնդիրը, հա, բայց այդ խնդրի չլուծումը կարող է հետագայում առավել նոր տիպի էսկալացիայի արդյունք հանդիսանալ, հա։ Սա իհարկե քաղաքական հարց է, եւ այդ քաղաքական հարցին սովորաբար հայկական կողմը վատ է վերաբերվում, այսինքն նպատակահարմար չի գտել, որ խաղապահների որևէ կերպ իրենք կարող են տեղակայվել այս ռեգիոնում, եւ հատկապես ոչ բազմազգ խաղապահների մասին է խոսքը։ Մենք պետք է հասկանանք պրոցեսը ինչ ճանապարհով է գնալու, ես ենթադրում եմ, որ կա որոշակի վերապահումներ խաղապահների տեղակայման մասով, այնպես որ ժամանակը ցույց կտա ինչ պրոցես կգնա։ Այս օրերին շատ է խոսվում հատկապես հասարակության շրջանում այն մասին, որ ասես մենք մենակ ենք մնացել մեր պայքարում, մեզ ոչ ոք չի օգնում, գերտերությունները աչքու ականջ են փակում մեր դարդու ցավի վրա, այս թեզի, այս տրամադրությունների հետ ինչպես պետք է ապրել, կամ ինչ դրամաբանություն կա սրան ներքո։ Նախ պետք է իրատեսական ամեն ինչին վերաբերվել, մենք միշտ ենք եղել մենակ, եւ մենակ լինելը դա չի նշանակում լինել թույլ, որտեղ ցանկացած պետություն իր ներուժի չափով կարողանում է իր անվտանգությունը, իր ապահովվածությունը եւ պաշտպանությունը իրականացնել, հա, իրացնել։ Ընդհանուր առմամբ ոչ պանիկա, ոչ անհիմն էйֆորիան այս իրավիճակում տեղին չի, եւ մարդիկ պետք է ինքնակազմակերպեն, կան պատմությունից շատ կոնկրետ դեպքեր, հատկապես Իսրայել-Արաբական կոնֆլիկտների պատմությունը, եթե հետազոտում ենք, ապա պետք է հասկանանք, ինչպես կարող է պետությունը մի քանի ֆրոնտով պաշտպանել ինքն իրան, ավելին վերջում հաղթող դուրս գալ, այնպես որ ամենևին կարծում եմ մտահոգվելու կամ պանիկայի մեջ ընկնելու այդ բառը ընդհանրապես ես չեմ օգտագործում, տեղ չկա, հիմքեր բացարձակ չկան, կա խնդիր, որը պետք է լուծենք չկտրվելով իրականությունից։